Հոկտեմբերի 10-ին եւ 11-ին Ադրբեջանը շարունակում է հրթիռարետանային հարվածներ հասցնել Արցախի խաղաղ բնակավայրերին, թիրախավորելով քաղաքացիական ենթակառուցվածքներն ու խաղաղ ազգաբնակչության, հայտում է Պաշտպանության բանակը։ Արցախի հանրապետության Պաշտպանության բանակը նաեւ հավատարիմ է հումանիտար հրադադարի շուրջ ձեռք բերված պայմանավորվածությանը, եթե Ադրբեջանը շարունակի խախտել հումանիտար հրադադարի ռեժիմը եւ դիմի նախահարցագործողությունների, Պաշտպանության բանակի պատասխանը լինելու է անհամաչափ կոշտ։ Թուրքիայից եւ Իսրայելից հումանիտար բեռների քողի տակ ինտենսիվորեն Ադրբեջանեն բերվում հարվածային անօթաչու թռչող սարքեր։ Այս մասին Facebook-յան էջում գրում է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը, հավելելով՝ «Միևնույնն է, հաղթելու ենք»։ Իդեպ, իսրայելցի գիտականները նամակ են հղել իսրայելի կառավարությանը, որում պահանջում են դադարեցնել զենքի վաճառքն Ադրբեջանին։ Այս մասին հայտնում են տեղական ԶԼՄ-ները։ Արծրուն Հովանիսյանը մեկ այլ գրառմամբ հայտնել է՝ «Թուրքական օթուժի օթային ղեկավարման կետերը, որոնք թռչում են Թուրքիայի օթային տարածքում, ղեկավարում են ադրբեջանական օթուժի կազմում գործող թուրքական անօթաչու թռչող սարքերին»։ ԱԹՍ-ները 6 միավոր F-16-երի ծածկույթի տակ, այսինքն ուղեկցությամբ, հարվածներ են հասցնում Արցախի խաղաղ բնակչությանը և ենթակառուցվածքներին։ Եթե առաջիկա 1-2 օրվա ընթացքում չզգանք Ադրբեջանի պատրաստակամությունը խաղաղ ճանապարհով հարցի լուծման, դիմելու եմ Հայաստանի իշխանություններին, ճանաչելու Արցախի հանրապետության անկախությունը։ Այս մասին այսօր հայտարարել է Արցախի նախագահ Արայք Հարությունյանը հրավիրված մամուլի ասուլիսում։ Հարությունյանը այնուհետև հավելել է, հաջորդը կլինի դիմել ամբողջ աշխարհին այդ հարցով։ Արցախի ղեկավարը շեշտել է, Ադրբեջանը խախտել է ամենաբարձր ձևով ձեռքբերված հրադադարի պայմանավորվածությունը, որը միջնորդել է Ռուսաստանի նախագահ։ Անդրադառնալով հարցին, Իսրայելը Ադրբեջանին հարցակողական զենք է շարունակում վաճառել, որն օգտագործվում է Արցախի խաղաղ բնակչության դեմ, Հարությունյանը նկատել է։ Ապրիլյան պատերազմի ժամանակ ոչ միայն Իսրայելի իշխանությունը տեղյակ էր, որ դա օգտագործվում է ոչ թե պաշտպանության, այլ հարցակողական նպատակով, այլ Իսրայելից եկած մասնագետներն էին այն ժամանակ օգտագործում դրանք։ Դրա համար, երբ Իսրայելի իշխանությունն ասաց՝ «Տեղյակ չենք, դա հերթական ծաղրանքն էր մարդկության հանդեպ»։ Իհարկե, տեղյակ են եւ այսօր շարունակում են մատակարարել, եւ այս ցեղասպանության համար պատասխան է տալու նաեւ Իսրայելի իշխանությունը, հայտարարել է Արցախի նախագահ։ Սահմանի իրավիճակը Ճակի մասին Հարությունյանը նշել է, այս պայն հանգիստ է, բայց երեք թշնամին վերջին հարվածը փորձել է հասցնել Հադրութի ուղությամբ, այլ երկրների վարձկան ահաբեկիչների հատուկ ծառայությունների հետ, սակայն հայկական զինված ուժերի կողմից նրանք չզոհացվել են։ Ոտնարում է համամարտկային արժեքները Արցախում, ընդանում է խաղաղ բնակության բնաջնջման գործընթաց, եւ այսքանից հետո ակնկալում են Արցախի կողմից ոչ համապատասխան վերաբերմունք, այսինքն համաձայնվել իրենց կողմից պարտադրված կամ ձևակերպված պահանջների հետ, դա չի լինելու, որ ուզում եմ հայտարել, դա չի լինելու։ Արցախ իրականացնում է իր ինքնապաշտպանության իրավունքը, և մենք մեր ինքնապաշտպանության իրավունքի շրջանակներում նաև Հայաստանի Հանրապետության հայության միջամուտ մասնակցության համիջական այն իրականացնելու է։ Արցախը չի լինելու Ադրբեջանի մաս։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կարծիքով Ղարաբաղյան հակամարտության կարգավորման միջնորդ երկրների կազմը պետք է փոխվի։ Ալիևի պնդմամբ հակամարտության կարգավորման գործընթացում Թուրքիայի դերը պետք է ամրապնդվի, այս մասին Ադրբեջանի նախագահը հայտարարել է RPK-ին տված հարցազրույցում, որը եթեր հեռարձակվել կիրակի օրը։ Եթե մենք ցանկանում ենք լուծել հակամարտությունն, ապա այն պետք է լուծվի նոր ձևաչափի շրջանակներում, ասել է նա։ Լրագրողի հարցին, թե արդյոք Թուրքիան պետք է մեզ դեր խաղաղ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում, Ալիևը պատասխանել է. Անպայման այստեղ որևէ կասկած չի կարող լինել, որ Թուրքիան պետք է և կխաղա կարևոր դեր հակամարտության կարգավորման գործում, թե ինչ ձևով, իրավական կամ դեֆակտո, սա արդեն տեխնիկական հարց է, նշել է նա։ Տասնամյակներ շարունակ երկրություններն, ինչպես նաև միջազգային կառույցները պնդում են, որ խնդրի կարգավորմամբ զբաղվող միակ հարթակը ՀՀԿ Միսկի խումբն է, և որ միջտորթական այս ձևաչափը փոխելու փորձերը կարող են էլ ավելի բարդացնել իրավիճակը։
Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է Ադրբեջանի դեմ ծավալված մարտերի ընթացքում զոհված եւս 25 զինծառայողի անունազգանուններ։ Այսպիսով հայկական կողմ հաղորդել է 429 զոհի մասին։ Պաշտոնական Բաքուն մածա զինծառայողների անուններ կամ թիվ չի հրապարակում, պատճառաբանելով, թե դա այս պահին ռազմական գաղտնիք է։ Հայկական կողմի տվյալներով դրանց թիվը գերազանցում է 4800-ը։ Հակառակորդի կորուստները մինչ օրս հետևյալն են. 165 անօթաչու թռչող սարք, 16 ուղաթիր, 17 ինքնաթիռ, 510 զրահալ տեխնիկա, 4 տոս։ Աշխարհը պետք է ճանաչի Արցախի ինքնորոշման իրավունքը, կարծում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այս օրերին աշխարհի հայությունը ցույց է տալիս համախմբվածության ուժը։ Այս շարժումը պետք է գրավիչ դարձնել նաև այլ ազգերի ներկայացուցիչների համար, ովքեր դեմ են բռնությանը, կոռուպցիային, ահաբեկչությանը և ձգտում են արդարության, ազատության և սիրո հաղթանակին։ Արցախը պետք է դառնա համաշխարհային արդարության խորհրդանիշ։ Աշխարհը պետք է ճանաչի Արցախի ինքնորոշման իրավունքը, գրել է նա իր Facebook-յան էջում։ Ըստ վարչապետի, եթե դա չեն անում կառավարությունները ու խորհրդարանները, դա կարող են անել ժողովուրդները, անհատները, կազմակերպությունները։ Սա պետք է դառնա այդպիսի անհատներին, ժողովուրդներին, կազմակերպություններին միավորող համաշխարհային շարժում, եզրափակել է Փաշինյանը։ Արցախի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչումը արցախահայության կյանքի իրավունքի և ֆիզիկական անվտանգության ապահովման միակ ճանապարհն է։ Աշխարհը պետք է առերեսվի սրա հետ, այս մասին Facebook-յան էջում գրառում է կատարել ազգային ժողովի խոսնակ Արարատ Միրզոյանը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանի հետ այցելել է մի շարք բուժհաստատություններ և հանդիպել բուժազնակազմերի հետ։ Երկրի ղեկավարը բարձր է գնահատել պատերազմական այս ծանր պայմաններում նրանց իրականացրած մասնագիտական աշխատանքը, նշելով, որ այս օրերին նրանց ցուցաբերած նվիրումն արժանի է միայն մեծարանքի։ Հարությունյանը հատուկ գերախտագիտություն է հայտնել նաև մայր հայրենիքից ու Սփյուռքից ժամանած բժիշկներին, արցախցի գործընկերների հետ կատարած համատեղ աշխատանքը համարելով ազգային միասնականության խորհրդանիշ։ Հարությունյանը հայտարել է, որ ադրբեջանական ռազմական ագրեսիան որևէ արդարացում չունի և միջազգային հանրությունը պետք է շատ հստակ դիրքորոշում հայտնի ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Զինուժ մեդիան ներկայացնում է ադրբեջանի կողմից կրվող վարձկանների մասին հերթական ապացույցները։ Արաբական արտաքինով և արաբերեն խոսող խմբի հագուստը նույնն է, ինչ Ադրբեջանի սահմանապահ զորքերինը։ Վարձկանների խմբի տրամադրության տակ են ադրբեջանական բանակի զրահամեքենա և ամենագնաց։ Իդեպ, տեղին է նաև վերհիշել, որ Լեռնային Ղարաբաղի դեմ պատերազմ սկսելուց առաջ ադրբեջանական սոցցանցերում բազմաթիվ տեղեկություններ հրապարակվեցին, որոնց համաձայն իշխանություններն արգրավում են քաղաքացիների պիկապ տեսակի մեքենաները։ Հիմա արդեն ակնհայտ է դառնում, թե ինչ նպատակով էր իրականացվում այդ գործողությունը։ Վարձկան ահաբեկիչներին տեղափոխելու համար։ Տեսանյութի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը գրել է. «Սա է այսօրվա պատերազմի իրական երեսը. Թուրք-ադրբեջանական տանդեմն ընդդեմ Արցախի հավաքագրել և գործի է դրել ահաբեկչական ամենատարբեր խմբերի ներկայացուցիչներին. Աշխարհի հայությունը պայքարի ոչ բռնի, խաղ, օրինական միջոցներով պետք է այս աղաղակող փաստը դնի աշխարհի առաջ և կենտրոնանա հետևյալ օրակարգի վրա. Արցախի դեմ ահաբեկչական հարձակման դատապարտում և Արցախի անկախության ճանաչում և իհարկե բոլոր հնարավոր մեթոդներով աջակցություն Արցախին դիմակայելու այս փորձությանը»։ Արցախի դեմ Ադրբեջանի պատերազմում առավել տուժած գյուղը Թալիշն է, քանի որ այն օկուպացվել և այրվել է Ադրբեջանի կողմից դեռևս 1990-ական թվականներին, այնուհետև ավիրվել է 2016 թվականին, իսկ այժմ դարձյալ օկուպացվել է։ Այս մասին Twitter-ի էջում գրառում է կատարել Արցախի օմբուդսմեն Արտակ Բեգլարյանը։ Համայկական հիմնադրամի ղեկավար Հայկակ Արշամյանը Facebook-յան էջում գրել է. Լոս Անջելեսում կայացած Armenia Aid դրամհավաքի արդյունքում հայտարարվեց 30.5 միլիոն դոլարի հասույթ, որն ի վերջո ուղղվելու է Լոս Անջելեսում տեղակայված Armenian Fund-ի բանկային հաշիվներին։ Հետագայում տարակարծություններից խուսափելու համար խնդրում եմ հաշվի առնել, որ այդ թիվը ներառում է այդ պահին հավաքագրված կանխիկ դրամական միջոցները, արժեթղթերը, բանկային չեկերը, բանկային փոխանցումները, առցանց վճարումները և ամենակարևորը՝ խոստումները։ Չիներս կարող են և ամբողջությամբ չնյութականացվել ու այդպես էլ մնալ խոստում։ Սա ընդհանրապես ցանկացած դրամահավաքի տրամաբանությունը։ Արդյունքները կամփոփվեն մոտակա օրերի և միայն դրանից հետո կավելացվեն հիմնադրամ.org կայքի հաշվիչում։
Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 715-ով, հասնելով 56451-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 4 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է ընդամենը 53-ով, 3 իրականացվել է 3366 թեստավորում։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հաղորդել են, պացիենտները եղել են 84, 60, 70, 74 տարեկան, ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 1020-ի, եւս 303 վարակագիր ըստ նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 9304 մարդ։